ցույց է տալի, որ այն կողմից է Ավտոն էլ է դռնում դռի։ Նայ, որ այս կողմից են գալի, ցույց է տալի, այս կողմից է գալի։ Նայ, հիմա այս ավտոն կանցնի, ցույց տես, որ այս կողմից է գալի։ Այդ ռուլն է մենակ, թե вообще ավտոն էլ է դռում։ Հասկացանք, всё, ախպեր, հերիք ա։ Խոսանք քշելու մասին, Kia Sportage-ի։ Ստեղ 2-նոց մոտոր է, ձիաուժը ճիշտ ասած չգիտենք, մի հարցրեք, բայց պատկերացնում եմ մի 150, 170 կլինի երևի, բայց դե вообще այս ավտոն էթալու մասին չի, ինքը տենց քաղաքային crossover է, որ ուղղակի պիտի առնես, ասենք քաղաքում քշելու համար, մեկ-մեկ էլ ելնես, ասենք քաղաքից դուրս, 4 քաշող է, в принципе, այն որ քաղաքից դուրս էլ հանգիստ կարաս քշես իրան։ Կոմֆորտի առումով Հա, վատ չի։ այն որ Հա, իրոք вообще վատ չի։ Պլյուս ինքը գաբարիտներով է շատ մեծ չի էլի, այսինքն դու իրեն հանգիստ կարաս քաղաքում քշես։ Ու բանն էլ է լավ, ապես, ես նայում եմ, նայ, աբզորն է Աբզորը, հա։ ծածված է էլի, ջոգիր, այս պուճուր ֆորտուշկեքը իրանք շատ պուճուր բան են վրոձի, բայց այն որ ահագին բան են փոխում, սենց որ սաղ տենում ես։ Եթե խոսքի դուք չեք ուզում էլեկտրիչկա օրինակի համար, հաստատ է չէ՞։ Ասենք պրոստը քշելու համար էսի իդեալական տարբերակ է։ Մենակ բանն է լավը չի, եթե զգում ես շումաիզոլյացիա։ Հա, դե Kia է վերջի։ Վերջի, հա, էդի ուզում հա մի հատ գազ տամ, հələ տենենք ոնց է էդում вообще, հələ давай։ Գազ ես դրել։ Որ սխմած է հիմա։ Բախից կորուս չի ցցեց։ Ուֆ։ Էս ինչ դժվար իրան տրվեց էս ամեն ինչը, որ չոտքի։ Լավ, всё, էս ավտոն, в общем, ով առնում է, մոռացեք էս սպորտ գրած ա որ ստե, էդի հաշվեք չկա ուշում, սենց ասեմ։